Ես երևի մեր թիմում միակ անդամն եմ, ով այսօր որևէ տեղ Հայաստանում չի կարող գնալ, կանգնել, ասել ողջույն իմ ծննդավայր։ Ես Եվ իմ պայքարը նաև նրա համար, նախ և առաջ նրա համար է, որ իմ թիմում և այստեղ ոչ մեկ երբևէ այդպիսի հնարավորությունից չզրկվի, որովհետև մենք բոլորս պիտի ապրենք մեր հայրենիքում, մեր ծննդավայրում, պահենք, պաշտպանենք, սիրենք այն, որովհետև այն շատ սիրելի է, պետք է սիրենք մինչև վերջ, որովհետև այն պիտի դարձնենք ուժեղ։ Ուժեղ Հայաստանը գալու է, ես հավատում եմ դրան։